Հակոբյան, քաղաքական հետապնդումների մասին նաև ահազանգեցիք դուք եւ ձեր շրջապատը անմիջապես ձեզ առնչվող, այսօր տեղի ունեցողի վերաբերյալ ինչ տեսակետ ունեք։ Հերթական Նիկոլի արդարադատության դրսևորումն ենք նկատում, երբ ուղղակի մեկ անձի կամքով հրահանգ է ստանում ամբողջ իրավապահ համակարգը ու անցնում է գործի իրենց դատավորներով, իրենց համակարգով, իրենց քննիչներով։ Ուղղակի նայում եմ սենց շրջապատս մտորելով գալիս եմ ու ամոթ եմ ապրում, որ այս օրի հասանք։ Որ այս օրի հասանք իրոք, որ կա նման հայ ոստիկան, որ կա նման հայ քննիչ, որ կա նման հայ դատախազ, ու ամենայն հավանականությամբ, Աստված տա ես սխալվեմ, կլինի նաև նման հայ դատավոր, որ կկայացնի նման որոշում։ Թող ես սխալվեմ, բայց արդեն այն դատավորում վրա մակագրվել է այս գործը, արդեն ցավոք սրտի լավ բան մտածելու առիթ չի տալիս, այս ինչ կլինի որոշումը դատան։ Դուք հավատում եք այդ հեղաշրջման պլանին։ Իհարկե չեմ հավատում։ Թե որ լիներ, հենա կլիներ։ Իհարկե չեմ հավատում, որովհետև նույնիսկ երբ որ փորձում ենք արհեստական բանականությանը հարց տալ, ինչպես կարելի է Հայաստանում հեղափոխություն անել, նույնիսկ պատասխանի մեջ նման աբսուրդ բան չենք հանդիպում, էլի աբսուրդ ինչ-որ գծած պլաններ, 24 թվականի սցենար, այսինքն ուղղակի խնդիրը կայանում է նրանում, սա պետք է բոլորիս համար լինի մտահոգություն, որ բոլորիս հետևից գալու են, բոլորիս հետևից գալու են, որ պետք է ուղղակի մեկ անգամ կանգնել ոտքի, ասել ոչ, ու այս իշխանությունին ճանապարհել ու կառուցել իրականում արդար Հայաստան, որտեղ նման կերպ ում գլխին ինչ կուզեն կպատրաստեն, կսարքեն, ակնհայտ է, որ դա պատահական չի, որ ասում սա Նիկոլի արդարադատությունն է, Նիկոլի դատարաններն են ու Նիկոլի որոշումներն են կայացնում։ Շնորհակալ։